Իրեր ճակատին է գրած նաև։ Եթե ընդում եք այդ սխալը, ուրեմն կներեք դավաճանության ասացի։ Մի հատ վերջին հայտարարությունը ամենա, որպես բժիշկա հիշեմ։ Ուրեմն Սպուտնիկ V-ի մասին շատ է խոսվում, Նիկոլը գնացել է Վլադիմիր Վլադիմիրովիչի հետ այդ հարցը լուծելու։ Վերել են AstraZeneca։ Ես ունեմ ինֆորմացիա։ Էտեղ նա խափում։ Լսի, ես ունեմ ինֆորմացիա, որ այսօրվա պաշտոնյաները ամեն կերպ խուսափում են AstraZeneca-ից վակցինացվելուց եւ բոլորը սպասում են Sputnik V-ին։ Հիմա ժողովուրդ ջան, պահանջեք ձեր այսօրվա պատգամավորներից, նախարարներից, պաշտոնյաներից, որ նրանք ուղիղ եթերում վակցինացվեն AstraZeneca-յով, իսկ Sputnik V-ն թողեն բացառապես ժողովրդի համար։ Եթե իրոք AstraZeneca-ն այդպես անվտանգ է, ոնց որ փորձում է խաբել մասնագիտության իրավաբան առողջապահության նախարարուհին, ապա թող առաջինը հենց ինքը իր բարեկամները ստանան AstraZeneca-ն, Sputnik V-ն թողան ժողովրդի համար։ Կարան դա անեն։ Մենք ժամ առաջ առողջապահության նախարարը հայտարարել է, որ բանվանից 55 տարեկանից բարձր քաղաքացիները պատրաստվում են AstraZeneca-յով։ Նորից կրկնեմ, սիրելի քաղաքացիներ, ձեր ընտրության հարցն է։ Բայց այս իշխանությունները բերել մա Sputnik V ու բերել է AstraZeneca։ AstraZeneca-ն հիմա փորձելու են բրդել ժողովրդի վրա, իրենք սпасելու են Sputnik V-ի։ Պահանջեք ուղիղ եթերում բոլոր իշխանավորների պատվաստումը AstraZeneca-յով, բոլորի, բոլորի, այո, այո, պահանջեք դա, առողջություն եմ մաղթում, անկործանք լինենք։ Շնորհակալություն, պարոն Աշոտյան, իմ հյուրն էր Հանրապետական խոսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը։